Հետազոտահենկրթության արդի մարտահրավերներ, զարգացման հեռանկարներ։ Ամենամյա միջազգային գիտաժողովը համախմբել է հումանիտար և բնագիտական ուղղությունների մասնագետների տարբեր երկրներից։ Երկու տասնյակից ավելի զեկույց հետազոտական նոր մոտեցումներ մարդկային զարգացման հիմնախնդիրների, ինտեգրացիայի, գլոբալիզացիայի, սոցիալ-տնտեսական, քաղաքական փոխակերպումների մասին և ոչ միայն։ Գիտաժողովի նպատակն է մեկ տեղել ու համախմբել գիտակրթական ոլորտի մասնագետների ներուժը, վերհանելու, լուսաբանելու ու նորովի իմաստավորելու հետազոտահեն կրթության արդի հիմնախնդիրներ ու մարտահրավերները, բացահայտել արդի խոչընդոտներն ու գտնել ոլորտում առկա բացասական ներուժի մարման ուղիները։ Գիտաժողովը ոլորտային է կրթության կառավարում, հոգեբանություն, իրավագիտություն, տնտեսագիտություն, բնագիտական ուղղություններ։ Հայ և արտասահմանցի մասնագետների գործակցությունը բերում է ավելի գլոբալ ուսումնասիրությունների, ստեղծվում է նոր հարթակ հետազոտելու, աշխատելու, ունենալու համատեղ տպագրություններ։ Կրթության կառավարման փորձագետները դիտարկում են նոր մեխանիզմներ, սկսած առաջին կուրսից ուսանողին ներգրավելու գիտական աշխատանքներում։ Ասպիրանտի և մագիստրոսի միանգամից գիտահետազոտական հաստատություն մտնելու, դասախոս հետազոտողի հետ համագործակցելու և աշխատելու շնորհիվ ինքը առաջին կուրսի առաջի քայլից հնարավորություն է ստանում ոչ միայն տեղեկանալ ամբողջ այսպես ոլորտի հնարավորություններին, ձեռք է բերում պրակտիկ գիտելիքներ։ Ժամանակակից հասարակությունը գլոբալիզացիայի համատեքստում ունի հրամայականներ տարբեր դրսևորումներով։ Մասնագիտական խմբերը դիտարկում են այն խոցելի խնդիրները, որոնք պետք է լուծել։ Թիրախային է արհեստական բանականությունը, ինչպես է հայտնվել և ինչպես է ազդում այսօրվա սերնդի մտածողության վրա։ Թվային աշխարհը մարդուն զրկում է ժամանակը իրապես զգալու հնարավորությունից։ Մենք պետք է լուծենք այնպիսի խնդիրներ, որ այսօրվա դպրոցական իբրև աճող սերունդ, վաղը լինելով մեր ապագա մասնագետը, կարողանա հոգեբանական կայուն կերտվածքով կերտել և առաջ շարժել մեկ այլ սերունդի։ Չէ՞ որ մենք այսօր մեկ այլ հրամայականի առջև ենք կանգնած, մենք մշակում ենք հաղթողի մտածողություն, իսկ հաղթողի մտածողությունը պետք է ընկալման աղավաղումներից զերծ լինի, նայել առաջ և հաղթել ժամանակի մեջ։ Գիտակրթական համակարգը իբրև հանրային կարևոր ինստիտուտ պետք է մշտապես արձագանքի փոխակերպումներին և առաջարկի նոր մոտեցումներ։ Գիտաժողովին հրավիրված փորձագետները իրենց զեկույցներում ներառել են խնդիրներ, որոնք ըստ ուսումնասիրությունների առկա են կրթական համակարգում։ Թեմաները ամփոփելուց, հետազոտական գաղափարները մեկտեղելուց հետո հոդվածները կտպագրվեն հետազոտահեն կրթության արդի մարտահրավերները խորագրով գիտական ժողովածույում։ Վահե Դավթյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։